Ադրբեջանն արդեն ավելի քան 2 ամիս է շարունակում է փակվել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ Ռուբեն Վարդանյանին Արցախի պետնախարարի պաշտոնից ազատելուց հետո առաջացած հույսերը, որ Ադրբեջանը կարողաբար շրջափակել ճանապարհը, չիրականացան։ Բաքուն հետևողականորեն փորձում է հասնել Ստեփանակերտ-Գորիս ավտոճանապարհին, սեփական վերահսկողության հաստատմանը անցակետեր կամ սկանավորող սարքեր տեղադրելու միջոցով։ Այս հարցը օրակարգային է եղել նաև փետրվարի 27-28-ին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի Բաքու կատարած պաշտոնական այցի ընթացքում։ Ադրբեջանի արտգործնախարարի հետ համատեղ ասուլիսի ժամանակ Լավրովը հայտարարել է, որ Ստեփանակերտ-Գորիս ավտոճանապարհի երթևեկությունը պետք է իրականացվի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությանը համապատասխան, իսկ այն չի նախատեսում այդ ճանապարհին անցակետերի տեղադրում։ Միևնույն ժամանակ Լավրովը հայտարարել է, որ Ադրբեջանի կասկածները փարատելու համար հնարավոր է կան հնարավորություններ օգտագործելու տեխնիկական միջոցներ, չմանրամասնելով դետալները։ Արդյունքում սա կարող է դառնալ Ադրբեջանի հերթական նախապայմանի կատարում, ճիշտ է մասնակիորեն, սակայն Արցախի նկատմամբ վերահսկողությունը Ադրբեջանի ավելացնող և միևնույն ժամանակ միջազգային հանրությունում Արցախի հարցը որպես ներքին խնդիր ներկայացնելու հերթական հիմք տվող։ Հիշեցնեմ, որ տարբեր միջամտերից ավելի վաղ պարզ էր դարձել, որ ռուս խաղապահները համաձայնեցնում են Արցախ օտարերկրացիների և նույնիսկ Հայաստանի քաղաքացիների մուտքը ադրբեջանցիների հետ, իսկ այժմ, երբ տեղադրվեն ինչ-որ տեխնիկական միջոցներ Ադրբեջանի կասկածները փարատելու համար, Ադրբեջանը վերահսկողություն կունենա նաև Արցախ մուտք գործող և Արցախից արտահանվող ապրանքների նկատմամբ։ Պետք է նշեմ, որ Հայաստանի իշխանությունները այս հարցում փորձում են ունենալ մինիմալ ներգրավվածություն, հարցը հիմնականում քննարկում են միջազգային գործընկերների հետ, միջազգային ազդեցություններում, ինչը գործնական ազդեցություն ճանապարհի ապահովչապակման վրա դեռևս չունի։ Ավելին, Հայաստանի իշխանությունները վերջին շրջանում ակտիվացրել են Ադրբեջանի հետ բանակցությունները խաղաղության պայմանագրի շուրջ արևմտյան միջնորդությամբ։ Այնինչ, ապաշխարթյափակման առաջին օրերին Հայաստանը հրաժարվեց Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարների եռակողմ հանդիպումից, այն պայմանավորելով Արցախում Ադրբեջանի ստեղծած հումանիտար իրավիճակով։ Այսօր Արցախում հումանիտար խնդիրները շատ ավելի սուր են, քան շրջափակման առաջին օրերին։ Պաշտոնական Մոսկվան բավականին խանդով է մոտենում արևմտյան միջնորդությամբ ինտենսիվացած հայ-ադրբեջանական երկխոսությանը։ Ավելին, Լավրովը հայտարել է, որ արևմտյան ներգրավվածությունը հայ-ադրբեջանական բանակցություններում և Հարավային Կովկասում ընդհանրապես ավելի շատ ապակայունացնող ազդեցություն կարող է ունենալ տարածաշրջանում։ Նման իրավիճակում տպավորություն է, որ Մոսկվան Հարավային Կովկասում և հայ-ադրբեջանական երկխոսությունում իր ներգրավվածությունը, ազդեցությունը պահպանելու նպատակով, այդ թվում նաև հաշվի առնելով արևմուտքի հետ Հայաստանի իշխանությունների խորացող հարաբերությունները, փորձում է հիմնական շեշտը դնել Բաքվի հետ համագործակցության վրա։